Գրակոցներ հնչեցին դրանից առաջ ադրբեջանական Telegram ալիքները պարբերաբար տեղեկություն էին տարածում թե իբր շղթակումներ կան սահմանին ձեր կարծիքով էս լարվածությունը ինչու է արվում արդյոք դա կապ ունի ապրիլի 5-ին կայանալիք հանդիպման հետ Եթե ավելի խորը գնանք նախապատմությունը ինչպես եղավ ռուսական Telegram ալիքներում տարածվեց որ հայկական զորքերի տեղաշարժը մեծ մասշտաբի տեղաշարժ է բացի այդ իբր աշխատանքներ են իրականացվում սահմանային հատվածներում նախահարցակ լինելու ինչ-որ այսպիսի բաներ որը ադրբեջանը տեղադրեց նաև իր Telegram ալիքներում այնուհետև պաշտոնական հայտարարություն արեցին որ հայերը պատրաստվում են սադրիչ գործողությունների դիմել եւ այլն եւ այլն այո սա կապվում եմ նախ եւ առաջ ամսի 5-ի հանդիպան հետ իհարկե բայց նաև մեզ համար խորտ չէ ադրբեջանի այս պրիմիտիվ ձեռագիրը ամեն անգամ ինչ-որ հարցակողական կամ սադրիչ գործողություններ անելուց առաջ այսպիսի լուրեր է կեղծ ապատեղեկատվություն է տարածում որպեսզի լեգիտիմ հիմքեր ստեղծի հարցակումներ իրականացնելու համար բայց դա եթե նրան հաջողվում էր 1-2 տարի առաջ հիմա չի հաջողվում այդքան էլ որովհետև եվրոմիության դիտորդները գոնե ժամեր անց օբյեկտիվ իրականությունը ներկայացնում են աշխարհին ցույց տալով որ ադրբեջանը հերթական անգամ ստում է եւ ալիևի այդ բրնապետ ալիևի այդ անցավոր ռեժիմը ամեն անգամ նման ապատեղեկատվություն տարածելուց հետո փորձում է արդեն ռեալիզացնել իր բաները նկատառումները հարցակումների տեսքով արդեն չի ստացվում որովհետեւ բոլորին արդեն շատ պարզ է որ ուղղակի ստում են եւ օբյեկտիվ իրականությունը անկախ այդ մեր առաքելության դիտորդներից այդ անկախ դիտորդներից ամբողջ աշխարհը ստանում է եւ բնականաբար արդեն հասկանում են ինչ է կատարվում։ Այսինքն Չատրյան, բայց պրիմիտիվ ձեռագիրը խաղաղություն գնացող երկրի ձեռագիրը, չէ՞ որ մենք հիմա պատրաստվում ենք խաղաղության։ Եթե մի 2 տարի առաջ դա նորմալ չակերտավոր նորմալ էր, իսկ հիմա ոչ մեկ երբևէ չի ասել ոչ երբեք որ Ադրբեջանը տես ձգտում է խաղաղության Ադրբեջանը չի ձգտում խաղաղության Ադրբեջանը ամեն ինչ անում է որ վիժեսնի խաղաղությունը որը մեկը չի ասել որ տեսեք Ադրբեջանը խաղացել է ամեն ինչ անում է որ գնաց եւ Ադրբեջանի հայտարարությունները հիմնականում կեղծ են մենք տեսնում ենք որ կամ ստիպված են այդպիսի հայտարարություններ անում աշխարհակահական որոշակի process-ներից հետո կամ որոշակի ճնշումներից հետո սա շատ պարզ է բայց Հայաստանը միանշանակ գնալու է այդտեղով խաղաղության եւ պարտադրելու են խաղաղություն ադրբեջանը պետք է լինի կառուցողական ադրբեջանին պետք է ստիպել որպեսզի նա վերադառնա կառուցողական դաշտ եւ հաշվի նստի այն հանգամանքների հետ որի հետ պետք է հաշվի նստի հաշվի նստի որ հայաստան ինքնիշխան սուվերեն երկիր է ժողովրդավարական երկիր է հաշվի նստի իր դաշնակիցների հետ միասին հարգի մեր սուվերենությունը Եվ հասնենք առաջ։ Բայց ինչպես ենք պարտադրելու, եթե ադրբեջանական զորքին դեռևս չեն կարողացել պարտադրել, որ մեր երկրի տարածքից դուրս գա, որ ադրբեջանը ճանաչի Հայաստանի 29800-ը։ Ոնց ենք պարտադրելու, եթե մինչև այսօր դա չի ստացվել։ Ամեն ինչ իր փուլերի մեջ է։ Ամեն ինչը սկսվեց նրանից, որ ռազմական բալանսը էականորեն խախտվեց, եւ ադրբեջանը այսօր խոսում է միայն ուժի դիրքերից։ Ադրբեջանը իրավունքի, միջազգային իրավունքի եւ այլ իրավունքի դաշտերում շատ քիչ է իր ժայրը փորձում առաջտանը, նա այսօր խոսում է ուժի դիրքերից, բալանսը խախտել է եւ դրանից օգտվում է, բայց Հայաստանի հանրապետությունը նաեւ կիրառելով ամբողջ գործիքակազմը, թե դիվանագիտական, թե բոլոր ուղղություններով, այդ թվում նաեւ պաշտպանական, մենք այսօր մեր զինված ուժերում շատ լուրջ բարեփոխումներ ենք անում եւ ինչը քիչ տեսանելի է, բայց հաստատ Որոշակի ժամանակ անց մենք ունենալու ենք այնպիսի բանակ, որը հնարավորություն ունենա ապահովել մեր երկրի ինքնիշխանությունը, սուվերենությունը եւ տարածքային ամբողջականությունը։ Խնդիրը այսպես է դրված եւ դրա մենք հասնելու ենք, Ադրբեջանը ուզի թե չուզի։ Բայց նաեւ միջազգային ճնշումը այսօր բոլորը հասկանում են, որ Ադրբեջանը գնում է այդ սադրանքներին, բոլորը հասկանում են, որ Ադրբեջանի նախագահ բռնապետական իր ռեժիմով հանդերձ Փորձում է ամեն ինչ անել, որպեսզի Հայաստանի զարգացումը կանխի, կասեցնի
Եվ Ադրբեջանը այն երկիրը չէ, որ կարողանա արհամարել ողջ աշխարհի կամ առաջադեմ մարդկության տրամադրվածությունը եւ կարծիքները։ Պարոն Խաչատրյան, այսինքն ինչպես ենք ստիպելու Ադրբեջանին։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանն ասում է պետք է 4 գյուղերը վերադարձվեն։ Դուք այսինքն այդ ճանապարհով ենք։ Տեսեք, Հայաստանի Հանրապետության հիմա որ գնում է այդ գործընթացը սահմանազատման եւ սահմանագծման, դա մի գործընթաց չէ, որ նոր ինչ-որ սահմաններ ենք գծում կամ ինչ-որ սահմաններ ենք նախանշում. Սա մեր եղած սահմանների վերաարձանագրումն է, վերահաստատումն է Հայաստանի Հանրապետության սահմանների. Այդ սահմանները կան, որևէ նոր սահմաններ չեն լինելու, չեն էլ կարող լինել, և դրանց վերահաստատումն է, վերահաստատման պրոցեսն է։ Ինչ մեր տարածքում եմ, դրանք մերն է։ Այն, ինչը մերը չէ, սահմանից այս կողմ, այն կողմ, դա վերադարձվելու է Ադրբեջանին։ Եվ նույն կերպ Ադրբեջանը, իհարկե, պետք է ազատի այն տարածքները, որոնք օկուպացվել են իր կողմից։ Իհարկե, պետք է ազատի։ Հիմա, եթե իրավական գործընթաց է, սահմանազատումը դա իրավական գործընթաց է, իրավական դաշտում է, եթե որոշվել է սկսվել հյուսիսից, այո, Տաուշից, հերթով գալիս են և ամեն սահմանը անցնելու մի որոշակի տարածք երևի թե կստորագրի, որ այս տարածքը արդեն սահմանագծված է, սահմանազատված է, այլևս խնդիր չկան, համաձայն այս քարտեզների, այս իրավական ակտերի, այդ նույն համաձայնությամբ բոլորը պետք է նման Խաչատրյան պետք է Ադրբեջանն էլ վերադարձնի։ Այսինքն, բայց իրենք մինչև հիմա չեն վերը, նման մտադրություն չունեն։ Արևմուտքից դուք այս հարցում աջակցություն սպասում եք, որ կարող է իրենց օգնությամբ կամ Միացյալ Նահանգների ստիպեն Ադրբեջանինով կարող է ստիպել ձեզ։ Ադրբեջանը այդ երկիրը չէ, տենց շատ հզոր կամ չգիտեմ ինչ, որ կարողանա արհամարել արևմուտքի և ընդհանրապես միջազգային իրավունքի նորմերը այս կարգի կարող է արհամարել։ Ադրբեջանին դեռևս սպասում է քրեական դատարանում պրոցեսներ և այլ և այլ։ Եվ միջազգային հանրությունը, ոչ, միջազգային հանրությունը բազմաթիվ գործիքակազմ ունի այն պետությունները, որոնք սկսում են կոպտորեն խախտել միջազգային իրավունքի նորմերը, հանցագործություններ են կատարվում մարդկայնության և խաղաղության դեմ և այլն, որևէ մեկը շատ քչերին է հաջողվում այդ միջազգային մեխանիզմների, այդ պատժողական մեխանիզմից դուրս պրծնել։ Եվ հաստատ Ադրբեջանը կհայտնի տեղում, եթե շարունակի իր այս ռազմատենչ քաղաքականությունը, թեև ասեմ ձեզ, երբեմն նա հայտարարություններ անում, որ պատրաստում է խաղաղության, Հայաստանի այդ խնդիրներ չունի, որին ուզում ենք հավատալ, բայց նաև ուզում ենք դա գործի մեջ տեսնել։ Պարոն ներողություն էլի, պարոն ինչ նոր պահանջներ դե ասեմ հետևյալը, որ Ալևի նման հայտարարությունները իր, կարծում իր ներքին լսարանի համար է դա անում, և դա կարծում եմ, որ բռնապետներին յուրահատուկ որոշակի բան կա, որոնք փորձում են այդպիսի հայտարարություններ անել, ինձ դնել շատ ուժեղ ղեկավարի տղու տեղ, բայց դա միշտ փորձը ցույց է տալիս և պատմությունը ցույց տալիս, որ երկար չի տևում, դա հաստատ երկար չի տևելու, և ես հաստատ գիտեմ կգա այն օրը, որ բարեր կամ գործողություններ անելուց առաջ Հայաստանին դեմ ուղված շատ երկար կմտածեն, հետո երևի չեն անի։ Պարոն Խաչատրյան, ներողություն, որ ասում եք այն ինչը Ադրբեջանինն է, վերադարձնելու ենք, հիմքում ինչ քարտեզ ունեք դրած իշխանությունը, որ քարտեզին են նայում ու ասում, սա ադրբեջանական է։ Ես հարցը նորից տալիս եք, դուք անընդհատ նորից կասկածի տակ եք դնում մեր Հայաստանի Հանրապետության սահմանները, հակալիս Ալմաթի հրճակագրով, որ Ալիևը չճանաչում։ Չէ, մի անգամ արդեն ստորագրել են, ճանաչել են, բոլորն են ստորագրել, ճանաչել են, Ալևը հաշվի չի նստում նաև իր երկրի քրեական օրենսգրքի հետ, իր երկրի սահմանադրության հետ, լիքը իրավական ակտերի հետ նա հաշվի չի նստում, բայց դա չի նստում, որովհետև ուժով և միջազգային մեխանիզմներ կան, որոնց պետք է հաշվի նստել։ Հետո է ուշքի դարումները միջազգային հարության ականջալու չեղավ և լաչինի ճանապարհը այդպես էլ չբացվեց և Արցախը հայտարարվեց։ Հա, գայի դատարանի որոշումը չի կատարել, մեկ որոշում, երկու որոշում, ե
Անխաչատրյան։ Վերջ թարգինք ասենք Ալիևը նա ուրեմն պետք է ինքը հաշվի չնստի։ Ոչ ինքը հաշվի է նստելու ինքը։ Եվ ինքը այդպես առաջի ու վերջի բռնապետը չի, որ այս ճանապարհն է բռնել եւ տեղ չի հասել։ Ու հաստատ հաշվի է նստելու։ Կա մի համաձայնեցված քարտեզ այս պահին Երևանի Բաքվի միջև, թե ոչ։ Ինչ կա։ Ես ցրկր Երևանը որևէ քարտեզ չի համաձայնեցնում Բաքվի հետ։ Ահա ոնց է։ Երևանը միջազգայինորեն ճանաչված քարտեզ ունի, ճասահմաններ ունի։ Որևէ մեկի հետ մենք դա չպետք է համաձայնեցնենք, ոչ էլ համաձայնեցնելու ենք։ Այդ քարտեզով մետր առաջ են գնացել։ Դա Ալմատի հրճակագրով հաստատված քարտեզն է։ Հայաստանի Հանրապետության։ Անդեր խնդիրը կանոնման նրանում, որ մեր սահմանների կա հատված, որը որ ինչ որ ժամանակ Ադրբեջանի հետ ինչ որ բան փոխանակել են, հաստատվել է 75 թվին, կա հատված 81 թվին, ինչ որ արոտավայր են փոխել, արոտավայր են բերել, տարել եւ այլն, բայց ընդհանուր առմամբ 91 թվին այդ ամեն ինչը ներառված, այդ քարտեզը, դա հաստատվել է որպես Հայաստանի Հանրապետության պետական սահման։ Մենք նորից վերաարձանագրելու ենք այս պետական սահմանը։ Պետական սահմանից մի մետր այս կողմ որևէ փոփոխություն չի կարող լինել։ Պարոն Խաչատրյան, եւ պայթունավտանգ չէ արդյոք այն, որ այսպես հատվածական է սկսվել այդ դեմարկացիա, դելիմիտացիան, որտեղ հիմա եթե այս հատվածում Ադրբեջանի համար է ձեռնտու, որովհետեւ ինչպես Նիկոլ Փաշինյանն է ասում, այդ տարածքները ադրբեջանական են եւ պետք է հանձնվեն, եթե դա անենք ու օրինակ գանք հասնենք այն 31 գյուղերի տարածք, որտեղ այդ գործընթացը ի օգուտ հայկական կողմի է լինելու եւ Ադրբեջանը գուցե ձախողում է այդ գործընթացը եւ չի գալիս կառուցողական դաշտ, երաշխիքները որոնք են, որ նման ռիսկային քայլի եք դիմել։ Ռիսկային քայլ չի։ Ռիսկային քայլ չի։ Դա եւ չէ, եթե գործընթաց է սկսվել, եթե իլուր ամբողջ աշխարհին հայտարարում են, որ գործընթացը սկսված է, գործընթացը համաձայն պետական սահմանների է իրականացվելու եւ ինչ որ մի տարածքից ենք սկսել, որտեղ խնդրահարույց կետ կա, այդ ադրբեջանական 4 գյուղի տարածքներն են եւ Հայաստան Հանրապետությունը վերադարձում է, սա նշանակում է, որ գործընթացը արդեն սկսված է եւ բոլոր տարածքներում պետք է ըստ սահմանի եւ ձեր ասած այդ 31 որ Ալիևը չի տապալելու, երբ որ հասնենք այդ հետ կապված որևէ վստահություն չի կարալի ընդհանրապես, որևէ երգիր, որևէ գործընթաց Ալիևի հետ կապված ինչ որ վստահություններ ունենալ այսօր, դա բնականաբար անորոշ սկսել ենք այդ գործընթացը, դա անորոշ չի, դա գործընթացը սկսվել է եւ միջևերջ պետքա տանենք առաջ ամեն գնով, ամեն միջազգային ճնշումներով պետք է լինի միջազգային դատարան դիմելով եւ կորկրկնում եմ Ալիևը, այն ֆիգուրը չի, որ կարա այդքանը ամեն ինչը առամարի։ Նայ բաղանիստիներին եւ ոսկեպարտիներին ֆիզիկական ճնշումների ենթարկելով է այդ գործընթացը առաջացել։ Ինչ ֆիզիկական։ Որտեւ գյուղում ասում են, գյուղերում ասում են, որ մենք դեմ ենք, պայքարելու ենք, ոտքի ենք կանգնելու։ Ինչին են դեմ։ Որ իրենց գյուղի հարակից տարածքները, որոնք անվտանգային գոտի են իրենց համար։ Ո՞նն է այդ հարակից տարածքները սահմանով։ Ո՞նն է։ Ըստ ոսկեպարտիներին իրենց, ըստ Հայաստանի իշխանության ծշնամուն։ Այս մարդ չկա, որ չուզի իր գյուղը 5000 ինչ-ի՞ն է ասում, որ դա ծշնամուն է։ Մնացած բոլորը ասում են հայկական։ Ոնց իշխանությունն ասում։ Բա քարտեզում ո՞նց է տրված դա։ Դուք կասկածում եք, որ քարտեզում դրա ադրբեջանական է, լուրջ եք ասում։ Կասկածում եք, պարոն Կիրակոսյան։ Որպես լրագրող, որպես այս համայնքի մեջ ամեն օր այդ հարցերի մեջ, դուք հասկացում եք, որ դրանք ոսկեպարտիների հետ ինչ է կանելու, երբ որ իրենք ոտքի կանգնեն եւ պայքարեն, որ իրենց անվտանգության գոտի համարվող տարածքները Փաշինյանը չհանձնի։ Անվտանգության գոտին Փաշինյանը չի հանձնում, նորից էլի խնդրում պրովոկացիա մի արեք, եթե դա ադրբեջանական տարածք է, տրվելու է իրանց, որը որ մեր տարածքնա, պետքա տրվի մեզ։ Եղավ այս այա։ Իսկ գյուղացիք ինչ են մտածում, որ իրաց գյուղ ավելի մեծ լինի, 3 հատ գետ ավելի լինի, չգիտեմ 4 հատ, բոլոր գյուղերն են հարթել։ Ճանապարհ արտակին աշխարհի։ Ճանապարհի հարցնել է լուծվելու, բոլոր հարցերը լուծվելու։ Բոլոր հարցերը պետք է լուծվի գյուղացիք։ Ոչ թե պարում եղել եք, թե չէ, բայց այդ ճանապարհը, երբ որ հանձնվեց Կիրանցի հատվածում օրինակ, իրենք էլ չեն կարողանալու գան նոյեմբերյան, Իջևան, Մայրաքաղաք երկրը։ Դա արդեն ինժեներական լուծումների խնդիրն է, որ ճանապարհը որտեղով կգցեն, որ անվտանգը լինի, ավելի հարմարավետ լինի, դա բոլորը լուծվող հարցեր են։ Բայց այն, որ ասենք մեզ հարմար է, որ Ադրբեջանի տարածքը մերը լինի, հա, շատ հարմար է։ Մի 1000 հեկտար էլ որը լեր, ավավշե լավ կլեր, հա, ով է ինչ ասում, անվտանգության գոտ։ Չէ, լսի, շահագրգռվածությունը նա է, որ գործընթացը սկսել, եւ դու չես կարա չվերադարձնես։ Չես կարող ուղակի։ Եթե դու ամբողջ աշխարհին ասում ես, որ ես իրավական դաշտում, իրենք կգա ժամանակը ու կտեսնեն, կարում են թե չեն կարող։ Ջերմուկից երբ են դուրս գալու։ Երբ որ հասնենք ջերմուկին։
Տարբեր քարտեզներ կան, անգամ ասում են 30 քարտեզներ են, այսինքն իրենց այդ մաս-մաս տարբեր քարտեզներ են ներկա սահմանազատում անելու, այսինքն Հայաստանի տարբեր հատվածների, այս մասով ինչ կարող եք ասել, եւ ասում են որ հենց այդ Տավուշի դեպքում էլ իրենք առանձին քարտեզ են։ Ժողովուրդ ջան, հարգելիներս, մաս-մաս քարտեզ, չգիտեմ ինչ, նման բան գույություն չունի, կա միած Սովետական Միության ՀԽՍՀ քարտեզ, որով դելիմիտացիան անելու ենք մետր մետր, Հայաստանի մի մետր հողը չի կարող անցնել հակառակորդի կողմը, նման բան չի կարող լինել, անգամ եթե դաուզես անես էլ չես կարա, դա միայն հանրակրվեյով կարա նման բան լինի, փոխանակում հողերի բան, միայն հանրակրվեյով, դա չի կարող լինի, այդ մաս-մաս քարտեզները, որ ասում են, վերաբերվում է հետևյալին, 76 թվին ինչ-որ մի արոտավայր փոխանակել են մի ուրիշ արոտավայրի հետ, Ադրբեջանի Սոցիալիստական Հանրապետությունը եւ Հայաստանի, ես չգիտեմ 68 թվին մի այգին փոխել են մյուս այգիներով եւ այլ եւ այլ, բայց այդ ամեն ինչը ավարտած, բրծած, սողորթային միջան քարտեզի մեջ դա ամբողջը ձևավորվել է, որը ճանաչվել է աշխարհի կողմից Ալմատի հռչակագրում, դրանից այն կողմ, այս կողմ, ոչ մի բան չի լինելու, բայց երբ որ քարտեզը բացում ես, արդեն շատ ես տեղայնացնում, մասշտաբը փոքրացնում ես, այնտեղ որ գետի, որ անկյունով, որ սարի արանքով անցնում է ճանապարհը, դա արդեն լուրջ տեխնիկական աշխատանք, արդեն տեղ բացում են այն մանր քարտեզները, որոնք որ արդեն կոնկրետ ցույց են տալի տեղանքը, փոքր տեղանքները 500 մետրանոց, 1 կիլոմետրանոց, դրանք այլ քարտեզներ են, տոպոգրաֆիկ քարտեզներ, որոնք աշխատանքային քարտեզներ են։ Հայաստանի Հանրապետության պետական սահմանը, որը որ ճանաչված է 91 թվին, ոչ մի մետր չի փոփոխվելու, հարգելի ժողովուրդ։ Պարոն Խաչա, արդեն 200 քառակուսի կիլոմետր ադրբեջանցները մեր տարածքում են, ինչու օրինակ դելիմիտացիան այդտեղից չի սկսվում։ Դե կարող եք այդ հարցը Ալիևին տալ, ինքն էլ ուրիշ պատասխան, բայց ես ասում եք, մի րոպե ասեմ ձեզ, մի րոպե ասեմ, նախ շատ մեծ խնդիր աղել սկսել ես պրոցեսը, կարող ես երկրից չեք եղել, չեք տեսել, շատ մեծ խնդիր աղել բերել այդ դաշտ եւ դելիմիտացիան սկսել ինչ որ միտեղից, որովհետև բանակցություններ չկային, անընդհատ պատերազմի վտանգ էր, անընդհատ ռազմական գործողությունների վտանգ էր, մի հատ դրական բան եղավ, որ որոշվեց, որ պետքա դելիմիտացիան սկսվի, այսինքն բանակցությունները սկսվի, սկսվեց, հիմա Ադրբեջանը ուզում է առաջարկելա, որ սկսենք հյուսիսից, հյուսիսային սահմանից, սկսենք հյուսիսային սահմանից, գնացել ենք, հա, սկսել ենք հյուսիսային սահմանից, հյուսիսային սահմանից հիմա գալիս ենք, որտեղ ինչ խնդրահարույց հարցեր կա, լուծելով գալիս ենք, մինչև Սյունիք, մինչև Մեղրի եւ դեռ ծավալ։ Իսկ ադրբեջանցիների ցանկությամբ սկսվել դեր։ Բայց եթե ադրբեջանցիների հետ ենք մենք բանակցում, արանքը ուրիշ չի, երկուսն էլի։ Ինչ եք ուզում դրանով ասել։ Բան խաչատրի մասին։ Ինչ եք ինձ ուզում ասել։ Ինչու ենք անընդհատ բավարարում ադրբեջանի պանջը, գուցե մի ռոպե ադրբեջանն ասեցյունի։ Ասեմ ինչու, լավ, մի ռոպե, մի ռոպե, մի ռոպե, դուք իրականում սադրում եք, բայց հետեւյալը ասեմ, որովհետև այսօր Ադրբեջանը չի ուզում գնա այդ գործողություններին, ոչ դելիմիտացիա, ինքը ասում է լավ, թողենք դա 10 տարի, թողենք 20 տարի, հետո չգիտեմ ինչ, ինքը ուժի սպառնալիքով է խոսում մեր հետ, այսօր խի գաղտնի կա, որ Ադրբեջանը ռազմական բալանսը այնքան խախտված է մեր ու իրանց, որ այսօր մենք պատերազմի գնալու ցանկություն չունենք, դա շատ դժվար է հասկանալը, եւ ինչ որ միտեղ, եթե սկսվում է բանակցություններ, ինչ որ միտեղ գալիս ենք փոխհամաձայնության, փոխհամաձայնությունը դա փոխզիջում չի, կամ փոխզիջումներ էլ կարող են միտեղ, էլ իրանք ասել են լավ, մենք գալիս ենք, սկսում ենք դելիմիտացիան պայմանով, որ սկսենք ստեղից, մենք համաձայնվում ենք, որովհետև դա այսօր Հայաստանի Հանրապետության շահերից է բխում, սա տղայական խոսակցություն չի, որ դու խի ասիր, ես խի ասի, սա բխում է մեր շահերից, այսօր պետքա մեզ այդ խաղաղ գործընթացը, պետքա, ուրեմն գնացել ենք դրա, թե խի ով ասեց, երբ ասեց, խի հյուսիս, հիմա էլ հարավից սկսենք ասել, բայց խի եք հարավից սկսում, խի չեք հյուսիս, նույն հարցը գալու եք այդ, ժամանակ, չէ, մենք բան ունենք այդ դեպքում, առավելություն էինք ունենալու, որովհետև օրինակ ջերմուկներ ազատակը ոչ թե ջերմուկ, այլ ջերմուկի առավելություն էինք ունենալու, գուցե եւ որ դուք այդ հարցերը չեք տալու, մեր ժողովուրդ այսքան ցնցումների մեջ չեր ընկնելու, այսինքն ձեր արածի ցնցումների մեջ չեն ընկնում, դա մեր արածը, այլ տարբերակ չկա, վարլալի, եթե դուք ցնցումների մեջ չէ, լրագրողը ո՞վ է ինչ անում այս տարի, 6 տարիների ընթացքում ինչ անում եք ժողովրդը ցնցումների մեջ, ինչ չի անում այս տարիների ընթացքում, դուք չեք հետևում ինչ եք անում, մենք ենք անում,
Maria Zaharovan haitararele kicharach vor aremetian curatorneri tsankanum en vor Hayastane kortsni ir suverenutyuna to Hayastan u hay zhogovorte hishen te AMN-n inchpes e lkhel ir dashnakitsnerin inchpes k megnabanek ais haytarutyun Ach petki asem vor Hayastane yerpeve aiskan bartser subyektaynutyun chi unetsel inchkan hima hents es paydrutyamb Hayastana Երբ որ Հայաստանի հետ հաշվի են նստում եւ Արևմուտքը եւ Միացյալ Նահանգները եւ շատ ու շատ ռազմավարական հարցեր են քննարկում Հայաստանը այսօր ավելի շատ սուբյեկտայինություն ունի քան երբևէ ունեցել է այն ժամանակներում այո Մարիա Զախարովնայի երկրում էին որոշում շատ հարցերը Հայաստանը որտեղ պիտի գնա որտեղ գնա եւ այլն եւ այլն անվտանգության հետ կապված պետք է ասեմ որ Հայաստանը այսպես ասած բազմաշերտ է սարքում իր անվտանգային համակարգը եւ ամեն ինչ անելու է որպեսզի անվտանգային համակարգը բավարարվի այսօրվա պահանջներին։ Դա հիմա ում է դուր գալի, ում դուր չէ գալի, դա եկան չէ, մենք գնալու ենք մեր ճանապարհով։ Եվ պետք է ասեմ, որ ցավոք սրտի մենք տեսել ենք այն անվտանգային համակարգը, որը որ ունեցել ենք, աստորեն դա անվտանգային համակարգ չի եղել, դա ընդհանրապես թղթի վրա գրած պայմաններ են եղել, պարտավորություններ են եղել, որոնք ի կատար չենացվել, ինչի հետևանքով, այդ դուք այդ հարցերը տալիս եք, ասում եք 6 տարվա մեջ է սարիք են արիք։ Այդ անվտանգային համակարգը չգործելու հետևանքով այսօր Ադրբեջանը 150 կիլոմետր քառակուսի տարածք է օկուպացրել եւ այլն։ Մենք այլևս անհիմն վստահելու կամ անհիմն հավատալու իրավունք չունենք եւ մենք գործնական քայլերի ենք դիմել բոլոր ուղություններով եւ դիվանագիտական եւ քաղաքական եւ պաշտպանական։ Բայց պարոն Խաչատրյան, գետնի վրա 102-րդ ռազմաբազան է, նաեւ ռուսահամանապահները, որոնք հայ-թուրքական սահմանն են պահում, այսինքն իրենք մեր անվտանգության հարցում լուրջ դերակատարություն ունեն։ Այո, լուրջ դերակատարություն ունեն, բայց պետք է հետևյալը ասենք, հա, որ ռազմաբազան գոյություն ունի, ամեն դեպքում Հայաստանի նոր անվտանգային համակարգի գծագրությունից պարզ կդառնա, թե մեր հետագան ինչպես է լինելու։ Բայց եթե պետք է ասեմ, որ այդ ռազմաբազան ոչինչով չօգնեց, երբ որ Հայաստանը հարաբերության սուվերենիտետ տարածքներ գրավեցին, ոչ մի բան չարեց այդ ռազմաբազան։ Ինչ ասում, որ լուրջ դերակատարում ունի, ինչ նկատի ունեք, որ ասում եք։ Այս պահին ֆիզիկապես այո, կանգնած են սահմանին, բայց որևէ դերակատարում չունեցան դրական իմաստով, երբ որ Հայաստանի Հանրապետությունը կոնկրետ սպառնալիքներ կային եւ այսօրն էլ կան։ Ինչու չեն քանում այդ դեպքում, եթե օգուտ չտա։ Ինչու չեք պատասխանում այս հարցին։ Որովհետեւ դու սադրում ես, որովհետեւ լավ վերնագիր ես։ Ասում եմ, ես չեմ վերնա։ Ես քաղաքական գործի չեմ եւ պարտավոր չեմ, քեզ ասեմ, ինչու չեն քանում եւ երբ ենք հանելու, չեք ասում։ Դուք ինձ չեք ասում, իմ միջոցով ձեր ընտրողին եք ասում, ձեր ընտրողին եք ասում Հայաստանի քաղաքացին։ Որ հայտարարությունները, որ Մոսկվան եւ ՀԱՊԿ-ը չեն օգնել Հայաստանի տարածաշրջան ու սերման ժամանակ, սուտ են։ Ձեր ասածին նաեւ։ Բայց դուք լինելով Հայաստանի Հանրապետության քաղաքացի, բացի այն որ լրագրող, տեսել եք որ օգնեն, հա, որտեղ են այդ օգնել։ Կարո՞ղ եք ասել երբ են օգնել։ Չէ, բաներ են եղել, հայտարարություններ եղել են ամոթը Հայաստանի եւ Ադրբեջան դադարեցրեք կռիվը բան եւ այլն։ Անընդհատ եղել է երկ կողմանի հայտարարություններ, Ադրբեջանի ակնհայտ հարձակման ժամանակ մեղադրում են եւ Հայաստանին եւ Ադրբեջանին կոչ էին անում դադարեցնել եւ ռազմական գործողությունները դադարեցնել։ Այն դեպքում որ մենք հազիվ պաշտպանվում ենք, իսկ նրանք առաջ են գալիս։ Եվ այդ դեպքում որ վերջում էլ ասեցին, մենք տեղյակ չենք, թե ով է ում վրա հարձակվել եւ որ տարածքում է պատերազմական գործողությունները գնացել։ Տեղյակ չեն, Ջերմուկը, Գորիսը, որ տարածքում է։ Եվ եթե ասում ասա ստել, ուրեմն այնքան էլ ստի օրինակներ կասեմ, պրոստը չեմ ուզում ընդնեմ դրա հետեւից։ Պարոն Խաչատրյան, ՀԱՊԿ վերջին պարզաբանումը, որ ասել են Նիկոլ Փաշինյանը պատասխան, թե որն է իրենց այսպես գոտին, այսինքն այդ հայտարարությունից հասկացանք, որ իսկապես ասում են, դա երկու երկրների խնդիր է, սահմանները ճանաչելու, եւ քանի դեռ չեք ճանաչել, այսինքն ձեր մեջ պետք է այդ հարցերը լուծեք։ Սրանով ինչ էր ուզում ասել ՀԱՊԿ-ը, հավանաբար ծանոթ եք այդ հայտարարությանը, որ պատասխանել են ՀԱՊԿ-ը, ասենց այն մեր անընդհատ հնչող պահանջին, որ հարգելի ՀԱՊԿ, ասեք մեր սահմանները որտեղ են սկսվում, որտեղ են ավարտվում, եւ հարգելի ՀԱՊԿ, ասեք Հայաստանը, երբ որ մտել է ՀԱՊԿ-ի մեջ,
Դուք ո՞ր սահմաններով եք ընդունել։ Հիմա շատ երկար երկար մտածել են, եւ ես մանյուվրով ինչ որ մի հատ պատասխան են տվել, այսինքն ես պատասխանից երևում է, որ Հայաստանի Հանրապետության սահմանը հենց Ադրբեջանի հետ պայմանավորվածությամբ այդ սահմանը, իհարկե կասի, որ դա ոչ մեղմ ասած, ոչ օբյեկտիվ հայտարարություն է եւ դա անընդունելի հայտարարություն է, հարկի հայտարարություն, ասեմ հետեւ։ Պարոն Խաչատրյան, չեք անընդունելի, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը սահման ունի, միջազգայինորեն ճանաչված սահման ունի, միջազգայինորեն ճանաչված այդ սահմաններով մտել ենք ՀԱՊԿ-ի մեջ, ՀԱՊԿ-ը ընդունել է դա եւ հիմա ասում են, դե տենց տենանք հլա դուք ինչ սահմաններ եք գծում, ոչ մի նոր սահմաններ չեն գծելու։ Այն ինչը միջազգայինորեն կա, սովետական միության քարտեզը, այն ինչը Ալմատիում եւ Ռուսաստանն է ճանաչել եւ բոլոր խորհրդային նախկին պետություններն են ճանաչել, դա էլ Հայաստանի Հանրապետության սահմանը։ Հիմա ՀԱՊԿ-ին էլ ես եմ հարց տալի, երեք այդ հարց նորից տվել եմ։ Վալա, որ Հայաստանը մտնում է ՀԱՊԿ, այդ պատասխանատվության գոտին տարածքը ո՞րն է։ Մենակ Երևանն է, հա, վերց է պաշտպանության տակ։ Կարող է մենակ Երևանն է, վերց է տեղյակ չէ։ Մենակ Երևանով է հայտնի եղել։ Սա ուղղակի արդեն ՀԱՊԿ-ը այս կարգի հայտարարություններով այնքան է նվազեցրել իր նշանակությունը, դերը եւ հեղինակությունը, որ ես կարծում եմ, պետք է չանդրադառնան իրենց հայտարարությունը։ Պարոն Խաչատրյան, ինչ է կարծում, եկել է ՀԱՊԿ-ից դուրս գալու, հա, լեգիտիմ ժամանակը, թե ոչ։ Երբ այսօր, հիմա դուք պետք է ասեք։ Չէ, հիմա հարց երբ եք տալի, երբ ենք դուք գալի, այշաբաթ, հիմա երեք։ Ինչպես եք պատկերացնում այդ, որ ասում եք իր դերը նվազեցրել է, իր դերը նվազեցրած կարգից Երևանի դուրս գալը երբ պետք է լինի։ Հետևյալն եմ պատկերացնում, որ եթե ՀԱՊԿ-ը մեր համար անվտանգային համակարգ է եղել, բայց այդ անվտանգային համակարգը չի գործում, եւ մենք տեսնում ենք, որ չի կարող գործել, միանշանակ այդ անվտանգային համակարգում մենք չենք լինելու, բացառում եմ։ Դե եթե ինչ ոնց դուրս կգանք, ինչ կհայտարենք, հետո ինչ կանենք, բայց եթե այդ անվտանգային ՀԱՊԿ, մենք ՀԱՊԿ չենք մտել տնտեսական ինչ որ շահերի համար, ՀԱՊԿ չենք մտել, չգիտեմ, այլ նպատակների համար, որ ասենք դե ՀԱՊԿ-ը կա, մտել ենք կոնկրետ մեր անվտանգությունը ապավելու համար։ Եթե այդ անվտանգությունը չի ապահովում եւ ցանկությունը չունի ապահովի, եւ ասում եմ տենց Հայաստանի սահմաններին կասկած ունեմ, եթե մի անվտանգային համակարգ, որի մեջ մտնում ենք, կասկած ունի մեր սահմանների նկատմամբ, մենք այդ անվտանգային համակարգում լինելու բան չունենք։ Եվ պարոն Խաչատրյան, եթե արտաքին վտանգներից ավարտեցինք ներքին վտանգների հետ կապված մեկ հարց, դամ ոստիկանությունն աննախադեպ բռնություններ է կիրառում, իրավապաշտպաններն են ահազանգում, փաստաբանները, տեսանյութեր են հա հրապարակվում, թե ինչպես են խոշտանգելով փորձում ցուցմունք կորզել, դուք սա ինչպես եք մեկնաբանում, այսպես էիք այդ բարեփոխումը պատկերացնում։ Ոչ, բայց ցուցմունք ընդհանրապես ոստիկանությունը չի վերցնում, քչական մարմիններն են վերցնում, ես չգիտեմ։ Հիմա տենց Երևանը ի՞նչ դեպք է, ի՞նչ դեպք է Երևանը։ Երբ ավտոմեքենայի մեջ հաստիպել էին, որպեսզի օրինակ խոստովաներ, թե Տեղյակ չեմ ճիշտ ասած այդ դեպքերից, իրոք տեղյակ չեմ։ Լավ, երբ օպերները հավաքվում եւ քաղաքացու են ծեցում, տեսանյութն էլ կա, ինչպես եք մեկնաբանում։ Ցանկացած դեպքով պետք է անպայման ծառայողական քննություն իրականացվի եւ եթե հատկանիշներ կան եւ առերևույթ հատկանիշներ, եթե նույնիսկ կան, որ գուցե անցագործան տարեր կարող են լինել մեջը, անպայման պետք է ուղարկվեն դատաքննչական մարմիններին, քրեական վարույթ հարուցվի եւ այդ վարույթի շրջանակներում այդ գործը քննվի։ Անընդունելի եմ համարում, չի կարող նման բան լինել, բայց կարող է նաեւ լինել այն դեպքեր, որտեղ ոստիկանությունը ուժ կիրառի օրենքով սահմանված կարգով, դա ուժի մեջ մտնում է եւ ձեռնամարտի հնարքներ եւ մի շարք այլ բաներ եւ ոչ նման բան չի կարող լինել, այդ ամեն ինչը կառնակարկված կա երբ ինչ ինչ կարող է օգտագործել եւ կիրառել, եթե այդ սահմաններից դուրս է գալիս, առաջանում է պատասխանատվություն, առնվազն ծառայողական եւ մաքսիմում քրեական պատասխանատվություն։ Պետք է հետևել, որպեսզի այդ գործընթացները առաջացնեն, դուք էլ խորհուրդ կտամ հետևեք այդ քրեական կամ ծառայողական վարույթներին, որպեսզի վերջիվերջո հասկանանք դա ինչ է։ Որովհետեւեցի արդյունք չի ապա։ Պարզվում է իրավաչափը, բայց մոռանում ենք, բայց դա ժողովրդի մեջ տպավորվում է, որ հա, այն անգամ որ սենց արեցին, տենց էլ պատասխանատվություն չեղավ։ Օրինակ Եռաբլուրում, որ զոհերի մայրերին բռնության ենթարկեցին, քանի տարի պիտի նորից հետ են ցանկ։ Չեմ պատասխանում։ Աղմկարից դեպք է։ Աղմկարից դեպք է։ Հա։